Արդյոք Էդմոն Մարուքյան թեկնածուն են, թեկնածուն է, որը պետք է առաջացնի այն հզոր փողոցային ճնշումը, որը կբերի 18 քվե։ Սա շատ լուրջ հարց է։ Եվ բացի դա, արդյոք Էդմոն Մարուքյանը ըստ էության ինքը այդ հանրության ճնշում առաջացնող թեկնածուն է, եւ արդյոք Էդմոն Մարուքյանը այն թեկնածուն է, որը հականիկոլիզմի պայքարի թեկնածուն պետք է լինի։ Պատիվ ունեմը շատ հստակ բացատրել է, որ Էդմոն Մարուքյան կերպարը իրենց համար Նիկոլ երկու կերպարն է։ Անկեղծ ասած, ես իմ բոլոր ելույթներում, մինչև այդ Վանաձորին նվիրված, իմ ընտրությունների նվիրված բոլոր ելույթներում ես նման կերպ բնութագրել եմ Էդմոն Մարուքյանին։ Էդմոն Մարուքյանը լրիվ Նիկոլ Փաշինյանի, այն ասում է, թելը թելող, հա, ասեղը թելող մարդն է։ Նա լրիվ նիկոլիզմի գաղափարախոսության կրողն է եղել։ Այդ ոնց եղավ, որ հիմա փոխվեց։ Ես չեմ հավատում նման փոփոխությանը, եթե իհարկե դա նպատակային ձևական փոփոխություն չի։